Հարգելի գործընկերներ, չեմ անդրադառնա բուն օրինագծին, կարծում եմ, որ բոլոր այն տեխնիկական հարցերը, որոնք կարող են առաջանալ, իրենք կշտկվեն, դրա մասին չեմ ուզում ասեմ, որ այսօր հայկական խորհրդարանում մեր եղբայրներն են, եզդիները, քրդերը, ռուսները, և Հայաստանում բնակվում են, այո, պարոն Սան, ասորիները, այո, կներեք, եթե դա մորանամ, ալչիս չմորանամ, այլ ոչ մի տումնավոր։ Չանվանեմ բոլորային ազգային փոքրամասնություններին, մեր եղբայրներին, որոնք ապրում են մեզ հետ։ Որոնք ապրում են մեզ հետ դարերով և ուսուսի մենք միասին կառուցել ենք, կարարել ենք, կրվել ենք ի վերջո։ Գիտեք, իմ համար մի քիչ սենց թող ինձ ներեն գործընկերներս, մի քիչ ուզվում եմ, ես չեմ կարա այսօր, պարոն Բաքոյան, քանզի դուք էիք կարդում, չեմ կարա չհիշեմ Ջանգիր աղային, Սարդար բեկին, Հուսեին բեկին, Օսման աղային, այն մարդկանց, ովքեր, այո, հիշեցնում են այն մարդկանց, որոնք 20-րդ դարասկզբին ուսուսի մեր հետ ջարդում էին վայրենիների մեջքը, ու դա շատ կարևոր էր, դա շատ կարևոր էր ոչ միայն զուտ պատերազմական, չգիտեմ ինչ-որ պահով, այլ կարևոր էր որպես ապացույց, որ եղբայրությունը և արյունը դա լոգ խոսքեր չեն։ Ես չեմ կարա այսօր չհիշեմ Քյարամ Սլոյանին, Աստված հոգի լուսավորի եղբայր։ Բոլորս համոզված եմ, ունենք ընկերներ, ոմանք ունեն բարեկամներ, արդեն իսկ տարբեր ազգերի, և կարող եմ ասել միայն մի բան, որ այն բոլոր խոսքերը, որ այսօր հնչեցին, իրենք բոլորի սրտից էին, և բոլորս ապրելով Հայաստանում, բոլորս ապրելով մի պետությունումով, որը այո այսօր վտանգների առջև է կանգնած, որտեղ այո հասկանում են կորոնովիրուս, բայց բացի կորոնովիրուսից ունենք ցավոք չակերտավոր կորոնովիրուս, սենց ինչ-որ չեմ ուզում ոչ մեկին վիրավորել, ունենք մի հարևաններ, որոնց ուշքու միտքը մեզ ոչնչացնելն է, և մեզ ես ի նկատի ունեմ ոչ միայն հայերին, և այդ պարագայում չեմ կարող չհիշել 2014 թվականին Սանժարում հերթական եզդիական ցեղասպանությունը, 70 անգամից ավել եզդիները ենթարկվել են ցեղասպանությանը, և այսօրվա մեր ելույթները, որոնք ցույց տվեցին, որ մենք հիշում ենք, և մենք կանենք ամեն ինչ, ինչ մեզանից կախված է, որ հանկարծ այդպիսի վճռագործություններ չկրկնվեն։ Պարոն Բաքոյան, Տիկին Զորաբյանին և ինձ Մարդու իրավունքների եզդիական կենտրոն իրավապաշտպան ՀԿ-ն նամակ է ուղել, այստեղ կան որոշակի հարցեր և հարցադրումներ, փոխանցեմ ձեզ, շնորհակալություն։